Երեք Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի նախկին նախագահ Արա Զորաբյանը ուշագրավ տեսանյութեր տարածել, նշելով, ոստիկանների վայրա գործողություններին պետք է իրավական գնահատական տրվի։ Մասնավորապես վերջինս ներկայացրել էր տեսանյութում Բիրտ ուշ կիրառող ոստիկանների, նրանց հայհոյանքով հրաման տվող ղեկավար ոստիկանի, ոստիկանների բարեկեցություններից ահաբեկված լացող երեխաների։ Արմրու լրատվականի հետ զրույցում փաստաբան Հասմիկ Մարտիրոսյանը ներկայացրեց մանրամասներ, թե ինչպես է Երևանի քաղաքապետարանը փորձել ապամոնտաժել անօրինական կառուցված շինությունը, մինչդեռ վերջիններս եղել են դատական գործընթացի մեջ։ Փաստաբանը ներկայացրեց, որ երեխաների սիրտը կանգնում էր ԿՀ Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները եղել են հարբած։ Մանրամասները հեռախոսազրույցում դրել էին նյութում, որ ինքնական կառույցի ապամոնտաժումը։ Այո, այդտեղ շատ նրբություններ կար, ինքնական կառույցով արդեն մենք հայց ունեինք դատարան օրինականացման։ Այո, եւ քաղաքացին նաեւ ենթարկվել էր վարչական դուժի։ Այո, եւ նաեւ կայացվել էր նախկինում քանդման որոշում, այդ քանդման որոշումը եւս վիճարկվում էր վարչական դատարանում։ Այո, եւ եթե վարչական ակտը վիճարկվում է, կասեցվում է դրա գործողությունները։ Ուրեմն 3 ամսի 13-ով քաղաքապետարանը նորից որոշում է կայացնում քանդման 13/10/2021 թվական։ Բնականաբար ես Երևանի քաղաքապետարանի կայքի էջով փորձում եմ որոնման միջոցով գտնել այդ որոշումը։ Այո, չեմ գտնում անուն ազգանունով, հետո ինձ մեկը, արդեն քաղաքապետարանի աշխատակիցներից մեկը ինձ հայտնում է դրա համարը, որոշման համարը 36-88, ես նորից եմ որոնում տալի, նորից չեմ գտնում այդ որոշումը։ Այո, այնուամենայնիվ, քանի որ ինձ հայտնի էր որոշման համարը, այսպես ասած, ես արագ վերադասության բողոք եմ տանում։ Այո, բանալին ստանում եմ Երևանի քաղաքապետարանից ու արդեն գիտեմ, որ իրանք հասցեում են, գնում եմ հասցե։ Այո, գնում եմ հասցե, մոտենում եմ կատարողների Դարփինյանին։ Այո, եւ ասում, գիտեք, ի՞նչ կա, որոշումը այսօր է կայացրել եւ դա անհապաղ կատարման չի։ Քաղաքացին այսօր պետքա ծանուցվի, դուք իրեն պետք է ժամանակ տաք, որպեսզի ինքը իրեր ունի ահագին միլիոնների հասնող, դա դուրս բերի։ Այո, նա դուք ասեք ապա մոնտաժման, ոչ սա անհապաղ կատարման է, ասում դուք ինձ մի տողով ցույց տաք, որտեղ է գրված, որ սա անհապաղ։ Իրանք արդեն ոստիկաններին տարել էին, Տիկին Մարտիրոսյան այնտեղ էին, այո, այո։ Ասեմ, ինձ ցույց տաք մի տողով, որտեղ է գրված, որ սա պետք է անհապաղ կատարվի, անհապաղ կատարվում այն վարչական ակտը, որը ռազմական դրությունն է, պետք է դեր ինքնաթիռիչնի, զորքեր պետք է գան, մի խոսքով։ Այո, այսինքն շատ լուրջ պետք է լինի, որ անհապաղ կատարման լինի, այսինքն կյանքի մարդկության վնաս հասցնող գործողություններ։ Այո, մի խոսքով ասեմ, լավ, եթե նույնիսկ չեք բանանում, տեսեք, ես արդեն սա վերադասությամբ վիճարկել եմ։ Ես վարչարության եւ վարչական հիմունքների մասին օրենքի 74-ով ասեցի, դուք իրավունք չունեք հիմա այստեղ գործողություններ կատարելու։ Շատ եք խոսում, մի կողմ գնացեք, գիտեք, արդեն վերամբարձ, մոտենում ոստիկաններին, ասեմ, հարգելիներս, դուք ոնց եք ստեղ հայտնվել, այս կարճ միջոցում, այսօր կայացվել այդ որոշումը։ Ի դեպ, որոշումը անհաստ է եր։ Այո, անտանուն ազգան բան, թե ում գույքը պետք է քանդեն, քնիքը չկար, ստորագրությունը բացակայում է։ Այո, այսինքն այդպիսի որոշում մենք եւս կարող ենք միասին հավաքել։ Այո, այդպիսի որոշմամբ էլ մտածել հասցե, ի դեպ սա շատ կարեւոր է, այսինքն որոշումը ընդհանրապես չէ համապատասխանում։ Մի խոսքով ոստիկաններին ասում, լավ, դուք ո՞նց եք եկել, բա հեռախոսա գրող եք եկել, ասում, մի հատ հիմքեր էլ, դուք ո՞նց հայտնվեցիք ստեղի վերջով։ Չէ, չկարողացան, բա ձեզ պետք է մենք ասենք, դուք ձեր գործին նայեք, ես ինչ որոշում եք տվել քաղաքացուն, ասեցի նախորդ վարչական ակտի վիճարկումն է, ես ինձ հիմս հայտնա, որով մենք դիմել ենք օրինականացման, մենք օրինական հիմքերը պահում ենք, եկեք դուք էլ պահեք, դուք այսօր իրազեկեք գնացեք։ Եթե մենք պաշտպանության միջոցներ չբեռնարկենք, եթե չհազատեն գույքը, եկեք այնի որտեղ կան ապամոնտաժեք։ Օրենքն ասում է, ապամոնտաժումը կատարում է լիցենզավորված շինարարական բանը, կազմակերպությունը։ Այո, բայց իրա մի անհայտ տրակտորով։ Այո, այնքան անխիղճ էին այդ երեխաները, Բաքուն տարիքներ ունեին փոքրիկ աշխատողների մեջ աճած։ Այդ կոշը, որ խփեց այդ տարիքները, բացածրեց օդում թափեց։ Այո, անես մի այդ ոստիկաներով, քաղաքապետարանի աշխատողներ, անես մի հաջող չէին ասում, պարզ դարի գործն էին անում,
Ու ես ձեզ ասեմ, քաղաքապետանի աշխատակիցների մեծ մասը օրը ազդեցության տակ են, հարթացեն, ես էլ վստա, նույնիսկ իրանք է զրուցի, հարթացեն, ինձ թվաց մի բան ես էլ հարթեցի, անկեղծ եմ ասում, հանկարծ իմ խոսքի, որևէ խոսքի մտածեք էլի, որ ես ինչ-որ բան խնդրում եմ հասեք իրենց հարբացության, իրենց գործողությունների, երեխաների ներկայությամբ, ոստիկանների անձին կոնկրետ, ինչ եք անելու դուք։ Ես ինչ եմ անելու, նախ հիմա հաղորդում եմ ներկայացնելու հատիկունչական ծառայություն, այո, դեպքի մասին, որպեսզի արդարանք լինի ու կոնկրետ ոստիկանների անհամաչափ ուժի կիրառման ու երեխաների ներկայությամբ այդ ամենը կատարելու համար ենթարկվում պատասխանատվության։ Այո, բնականաբար Երևանի քաղաքապետարանի գործողությունները բոլորը հակա օրինական էին, վարչական ակտի մասին չենք իրազեկվել, չենք իմացել, նրանք իրավունք չունեին այդ պահին կատարելու գործողություններ։ Այո, ընդամենը ապօրինի շինարարության հետ էր կապված այս վայրակ գործողությունները։ Ամենավերջին հանցագործին կարծես թե բռնեին, միջդեռ այնքան հանցագործություններ կան երկրում, որ հազարավոր հետախուզվողներ կան։ Իրանք լքտի հայոյանքները, այդ երեխաների սիրտը արդեն կանգնում էր, ես ազնվությամբ եմ ասում, ինձ ասում են, դուք նկարելու փոխարեն, ինձ են ասում, երեխաներին տանեիք, բայց ես ո՞ր մեզ նանեմ, նրանք համոզեմ, որ չքանդեք, նրանք նայեն, որ չպեսեն, նրան, այսինքն ես էս պահին իրազբան ոչինչ բացի են, որ գոնե փաստեր արձանագրեի, ոչինչ չէի կարող անել, որովհետև դրանից մեկ ժամ առաջ ես իրան օրդորում էի հանգիստ հեռանանը տեղից, ասեմ մեկ ժամ բանակցություններից հետո սկսեցին քաշքի շուկը կոտրելը, ապակիները նախ առաջ։ Իսկ շինարարությունը քաղաքացին այդտեղ ինչով էր զբաղվում, դա բնակարան էր կամ ինչ-որ բնակվում էին փոքրիկ 15 քառակուսի, այո, իրենք, դեմ ասում էլ այդ հայրը արեստավոր էր, այսինքն մեքենաները բերում էր, քանդում էր, եւ այդ արեստանոցը, որ իրենց հացի աղբյուրները ստեյության դա քանդեցին, այո, երեք երեխա տեղով ապրում էր, հայնը սևագոր ձեռքերի մեջ, ու այդ շինությունը գիտեք որտեղ էր կառուցված, այո, որտեղ, այնքան հեռու, սարի ձորի մեջ, համայնքից դուրս, գնում ես, գնում Արարատյան մասիվը, դուրս ես գալիս, գնում, չգիտեմ, ինչ-որ բանում ես, դաշտի մեջ։ Փորձում են ցույց տալ ըստեյության Տիկին Մարտիրոսյան, աշխատանք են իրականացնում ու հասնելով են խեղճ ու կրակ ընտանիքներին, միջդեռ կա նաև գործընթաց, դատական գործընթաց, մարդիկ դիմում են դատարաններ։ Ես ձեզ վստահ հայտարարում եմ, ես որպես փաստաբան, առավելագույնը արված է եւ այդ պահին էլ արվել է, որ այդ շինությունը չափամոնտաժվեց, բայց ինչպես շատ դեպքերում ես ձեզ ասեմ, ու այդ մասին կարծես բոլորը քնած լինեն էլի, չգիտեմ որտեղ, այո, մի պահ գնահատական տալի դրանց կատարած աշխատանքին, դրանց իրավազորությանը, դրանց այդ անօրինական, հակաօրինական վարքագծին ոչ մեկ գնահատական չի տալիս, հա քաղաքացի լինելու է դատարան, իր վնասվածքին պահանջով, եւ այլն, ինչի համար դինի, ինչի համար հասնի դրան, մի գուցե եթե օրինական ճանապարհով մենք գնայինք, շարժվեինք, այո, ի վերջո դիտեք ինչ կա, մի հատ շատ կարևոր հանգամանք կա, այո, օրենքը չի արգելում, թույլ է տալիս, որպեսզի դու կառուցես ինքնակամ շինություն, 912 կառավարության որոշում կա, այո, որը թույլ է տալիս, որ դու կառուցես, արգելող նորմ չունեն, այսինքն եթե դու օրենք ունես, որ քաղաքացին կարա կառուցի, ուրեմն թող ընթացակարգով գնան, եթե կհաստատվի, որ դա 60 հոդվածի մեջ հանդգնում, օրինականացման ենթակա չի, այս դեպքում դու գնա քանդման կամ վերացրու քո օրենքը, որը թույլ է տալիս այն ամենայնիվ կառուցել այդ ինքնակամերը, որ հետո մարդկանց չգնաս սեն ստրեսի ենթարկես, այո, ո՞րն է խնդիրը, ես երեք բացատրում եմ, ասեմ հարգելից, օրենքը թույլ է տալիս, լավ ասում, ես մի հատ օրինակ ձերեմ, ես հիմարացել եմ, ենթադրենք մի պահ, իմ ավտոմեքենան կայանել եմ ոչ գծում ու գնացել եմ, հիմա դուք տրակտերը բերել եք իմ ավտոն ջարդեք, թե զանգել եք ճանապարհային ոստիկանություն տարհանեք, բնականաբար դուք տարհանեք, չէ՞ օրենքով, դու չես գալու իմ ավտոն ջարդեք, սա այն է, համայնքի հողում կառուցված շինություն է,
Չի գնա օրինականացման, կապա մոնտաժ է, բայց ոչ թե ջարդը։ Հիմա իրենք քանդեցին, վերջնական արդյունքի հասան Տիկին Մարտիրոսյան այդ երեխաների լաց։ Այո, մի մասով։ Հա, եթե ընդեղ ես արդեն երևի թե ինձանից մի քիչ իրանք սենց վերապահումով էին մոտենում, այդքան էլ չէին, եթե ես մոտենում էի նկարների կամ փորձում էին, ինչ որ այսինքն ինձ հետ փորձում են հնարավորինս պահել այդ բաները, նորմերը։ Ուրեմն դեռ երեխեք պապին երեխաները նկարներ ունեին, որոնք ձեռքով էին նկարել, որ մոտեցա, ասում խնդրում եմ, ես երեխեք արդեն իսկականից մահվան դուրն են հասել, գոնե իրանց նկարները կոշկոշը չխփի, տարիները թափեցի, օքեյ, արդեն այդ մի պատին այդ հորդորով չփան։